Ende Topic Mecher Paranek, Bari Jericho, Arsenal Zanesi, Voschmasnagi Snake. Voskeberu, Restaurant Amali, Ihun Kalder Nedebasses, Melbourne Archer. Esser Mikarabek Sanalo, Hachadrian Neri, Valentina Neri Kopitz, Jürgen Melova Surasarucha, Nekain Kirnavelu Mikalevor, Michozarman. Դարերից եկած եր պատվանված հրաշալի միջոցառման, որը կոչում է հարսանիկ։ Ինչ է հարսանիկը սեր է բալիկաններ։ Հարսանիկը դան նարաստեց ընտանիքի սկիզբ է։ Այսօրվա մեն նարաստեց ընտանիքի բարին Սափարությունները չի դատարելու, ջերբ սափարությունների ներքո սրանային կրավիրում մեր նորահացի մայրիկին, դիգին լիլիտին, ում ուղերցում է հարսիկի պապիկը, հարգարժան շամավող պապիկը, ծափերը նրանց համար, դիմավոր եք Սելի բարեկամներ, ինչպես գիտեք, դարերից եկած երբ պատվանված հրաշալի ավանդույթ է, երբ այս գեղեցիկ միջոցառմանը պետք է միանա, մեր բոլորի սրտով ընդրված, աստծո կողմից ընդրված օջախի քավորը։ Հիմա ունենք քավոր Զավենի, ծափերը Զավենի համար։ Այս պատները ավանդական եմ գեղեցիկ և հոտորապսակների կողմին կանգանստերսոն այն ազատ բաշում, հարսնակարոչը եմ հարսնեն որը։ Չպես իրուն ենք ասել մեր նարապսակների թույի գնապաները, ծապարեք եմ դիմավորեք Արտուրի, Վայրյայն Հեմչասելի բարեկամները վերջապես մեր բոլորի սրտի փամագը կատարվեց, կատարվեց եկեղեցու օրհնությամբ։ Չեմ ճանաչում ձեր համբերությունն ու անհանգստությունը, կտրանք ունեն բոլոր սոտքի կաննեք, եղեցիկ հանդիսությամբ դիմավորեք մեր օրվա հերոսներին, քանաշ ճանապարհ ստեղծելով հնարանց համար։ Կտրում եմ ոտքի կաննեք, սերի բարեկամներ, շնորհակալ եմ անչափ բոլորիցով, 21-րդ դար, 2019 թվական, դեկտեմբերի 10։ Այս գիվիցիկ որվա անդերցով հալակրի մի գիվեցիկ խենջույքի և պետ ասեն, զմերային այս երեկով հավակվել ենք մեի խենջույքի, թող որ ներսկան ծապող շունով, մեր զույքերը, սիրելի, ծապարենք եր նիմավորենք սուլեն եմ հրոզա զույքի, Հանի հոտք ենք ամներ, լեմյան չիգյարով ծավար ենք մեր զույքի համար բացը։ Արդեն ամեն ինչ տեղն ենքալ։ Շնակալ եմ անչապ ուվեցը, հարգելին է սպարովեք զբավեսնեն ձեր տեղեր համապատացվան սևանդրեն շոշ։ Սրովներ Հառը, ծապելը չենք մորանալու, մեզ ույթի համար ծապարենք։ Oh, yeah.
Հարավասակներ ջան, շոր եք եկել քոլից, շատ գեղեցիկ դատարում, այսօրով Փեյս Այսարյան սկսած, մենք պետք է ասենք, որ բոլորս աշխատողուս լինի, ձեզ հետ սեր միավորություն, հանսաման սեր, երջանկություն ենք ցանկանում, հարգելի քաղաք, որ ապսակներին ունեցեք քաղաք Սեղան ու զբաղեցրեք ձեր հարգավոր տեղերը։ Սատել է զույթի ամար, այո։ Հատիմ շասների բարիքաններ, այսը բոլոս միասին դունկավելով այս հիասքանջ ոջախ, ոսկեբրու հեստորունային համալի, բոլոս միասին այնկական ավանդույքներով առակկալներով լի, արսանական երեկային կվայելելու, մինչև ուժ գիշեր կեպանելով, որախոսնելով մեր դորապսակ զույքի։ Ույնայն մենք երեկոյն տասկում ականատես կլինենք համարձրակարգ սպասարգման և կազմակերպչական աշխատանքների։ Մեր ժեմ ծապարությունները ոսկեբրուր ռեստորանային համալիվի ողջ աշխատակազմի համար։ Սիրի բարեկամներ, երեսերն արսարական երեկոյն կանմասնեին ճանաչված ստուդիայով հրատորներ, մեզ է միացել էլեգանտ ստուդիայի նկարահանող խումբը։ Եկեք մենք չիկանով ծափանենք օպերատորների համար, էլեգանտ ստուդիա։ Սիրի բարեկամներ, երեկոյն երաշտական մասն ապահովել է ճանաչված, սիրված, հնչյունային ռեժիսոր DJ Տիգրան Հովանիսյանը, ծափել է մեր Տիգրանի համար, չիկյալը ծափարենք։ Հարգելիներս ներկայանում նաև ինքս, որվա անդիսադար Սևանը հետ համադարսանդալ Արևիսյան։ Շնակարեն անչապ բոլոյցը, սելի բարեկաններ, երեկան կվայնենք բարձր տրանավրությամբ և լիկը գալատներով։ Գալատներ լիկը լսրենք մեր ավանդական կինասներն առաջարկելու, վայրելու ժամանակն է եկել։ Գալատները բարձրացնելով, գալատ գավատի խպենք, խոսք ասենք բոլորս բարի տեսության համար, բարի հանդիպան համար։ Եթե չեք ծանոթացել, նաև ծանոթանալ, ասենք մեր ծանոթության կենաց ուղով լինի։ Նաև այս հարգալից, ռոպեց սաց պետի ասեմ, բոլորը սաշտտով լույս լինի, բարեկամություններ, համերժու, հաստատ թող լինի։ Բարով տեսանք իմ շասելի բարեկամներ։
պատուցես մեր ավանդականային համար ուտեսը։ Եկեք միապ մեր առանձ երբեր քաղորի համար ծապարենք, քաղորի առանձ երբությունով չլինեն, կարող են խորովածը հետ մնալ։ Բայց թե շատ սիկ քաղորեք, սիկ ճեղոր ավետ բարեր եք զգացին։ Քաղոր չան ավրեց, մեր բարատ միշտ լիկը լինի, շնակալ ենք։ Շասերի բարեկամներ, մինչև որ նան բոլոր մասնակիցներին ես բարյախոշակ մաղթելը, մի կարևոր խոսք եմ ասելու, կավակներ դիկրացրեք բոլոս միասին, հարցր տրամարության պետքի երեկոն բայրենք, այս համակարձի կրնենք, որ հրության ամեքներ ինեզ մեզ շատ հաժամություններ ունենք, դժվարի պահեր կա, որ ես պարտավոր եմ ձրետ միասին կավատ բարձրացնել, խոնարում բերեմ իշատակ մեր հարսիկի հայրիկի, թոմի իշատակի համար կավատ բարձրացնելով։ Հանդրում եմ տղամարդիկ ոտքի կարնել, մենք բոլոս միասին կավատ բարձրացնելով պետք է ասենք ողոր միասված լույս իշտի թոմ հայրիկի շիրիմին, նրա չապրած օրով աշխում իրեն տիկնաճը, իրեն տստել է, կյանքը վայելեն աշխարհուսանքով և նրա անավարտ գործերն ավարտին հասնել։ Ունենք թոմի բարի շատագով մեր բոլոր լեջեցյալների, հոգիների ենթամության համար ենք ավատ բարձրացնում, մեր հայոց գերեզմանատան համար ենք ավատ բարձրացնում։ Հրոպել լրության թարգենք թոմի բարի շատակը, հետո շարունակենք ավատական կենացներով մեր երեկոն։ Ողոր մի Աստված։ Շնորհակալ եմ ակչա բոլորից ու թրագետներից կավատներից վայելեք թողոնուշտինի, որդեր մա ենդեղ թյանքի շարնագություն։ Այսօ գրականչուր մեկս թյանքի շարնագություն ենք, դրամար խրար դսկնենք, տրամարդություն ես պետք է բարձրացնենք, որպիսի բարձր տրամարդության պայլենք երեկոն, ուրախացնելով մեր նորա պսակների։ Միշտոսների բարիկան էլ մեր հարցանեկան երեկոր շարնակում է, ինչ կերը թվել ենք թողարոշտինի։ Երեկոն կվայել ենք բարձր տրամարդության լիկր դավատներով, այսօր որպես սեղանապետ պարտավոր եմ մեր ավանդական կենացները գլխավորել, խոսք ասելով, մեծարելով մեր նորապսակների Պապիկ տատիկներին։ Այսօր մեծի կենաց պետք է առաջարկեմ Պապիկ տատիկների կենաց առաջարկելով, ովքեր ողջ եմ առողջ են իսկներ նրանց աշխարհուսանքի կենացը պետք է առաջարկեմ։ Իսկ ովքեր նեկեցյալ է, մեր բարձրացած գավաթներով կասենք, թող այս գավաթները նրանց կենդանի հոգիների համար լինի, լույս ճիշտի նրանց շնիպներին։ Այսօր մեծի կենաց առաջարկելը, մեծի համար խոսք ասելը, մեծի ետահոված սկիզբը, մեծ պատիվ է բոլորիս համար։ Ես պարտավոր եմ ալբանական մեծարելու մեր փեսայի Սուրիկ Պապի և Նազիկ տատիկի, Նորիկ Պապի և Էլեն տատի, արևշատության կենացն եմ առաջարկում, նրանց աշխարհուսանքի կենացն եմ առաջարկում, ասելով Պապիկներ ջան, տատիկներ ջան, աջներ դուրս լինի, ձեզ համար այսօր աստվածային բարգաներ է, ձեզ համար կարող եմ ասել, որ նպատակի իրականացման համոգուք հարցերը բարգաններ է, ձեզ հարցում ենք ցանկանում, երկարուցիկ տարիների կյանք ենք ցանկանում, այսպիսի հարցեր բարգանները թող ձեզ միշտ հասանելի լինի, դուք եք կյանքը վայելեք աշխարհուսանքով, այսպիսի աստվածային ռոպեներով և բարգաններով։ Եկեք ամբողջական նաև մեծարենք մեր հարսիկի Պապիկ տատիկներին, Ռոբերտ Պապի հիշատակի համար ենք ավատ բարձրացնող ողոր մի Աստված լույս իշտի Պապիկի շիրիմին։ Ռոզա տատին առաջարկություն ցանկանանք, ասելով տատիկ ջան աշխատ լույս լինի, ձեզ ժամանել իրոք նպատակի իրականացման համով բարգաններ է։ Շմավով պապ ջան աշխատ լույս հրյալին ծնայի, կենացը թող լինի, աշխարհուսանքի կենացը թող լինի, այսպիսի հարցեր վարգանները կյանքը վայելես, երբ երասյունը աշխարհուսանքը ձեր ոչ կյանքի ընթացքում ուղեկից լինի, իսկ դե ձեր համավոր հարցը կենացը թող լինի։ Նվարդ տատիկի հիշատակի համար մենք ավատ կբարձրացնենք ողոր մի Աստված լույս իշտի տատիկի շիրիմին, Պապիկ ջան չապրազորը դու վայելես, զավակների, թորնիկների, ծորնիկների միասին, այսպիսի համով բարգաններով, հլի միատ սրտանց, բարձր, ծապարենք մեր մեծերի համար, Պապիկ տատիկների համար ջիգալով ծապարենք, և գավատքրով մոտենանք սրան կտվով կտրապսակների, Պապիկ տատիկների, գավատքրով միտապենք ասենք, աչները թող լույս լինի։ Ես Thank you.
հեծարեցիք պապիկ թադիկնեի, ունենք հնարավորություն սուրին պապին, նորին պապին հնարավորել պարարտար, դե չէ։ Շամաղով պապին չեք տեսնում, դո սերեք է։ Ես ընդմեր թե ունենք հնարավորություն պապիկնեին հնարավորենք մեզ մոտ, նրանց խոսքը կարևոր է իրենց զավակների, պապիկների համար, սիրին բարեկամներ, պապիկներն արդեն պարարտար են եկել, ես ուզում եմ նրանց մեկ անգամ եմ զբարձրանալ, մեկ անգամ եմ ասել պապիկներ ջան, աչքները հույսների, այսօր իրոք հարցը նպատակի իրականացման վարկյաններ է կուրայելով։ Խոսափողը փոխանցեմ նորին պապին, ասելով պապիկ ջան աչքերդ նույս, ուրախությունը բարձրացնի, սրտի ջերմությունը փոխանցի նոր ամսակ զույգի։ Ձերթերի բրդած ապրին, որ մենք եմ հետ եմ ուրախում, սարետը շատ դոր շնատար է, ընդեր հարիները, թայ մերտան տարաշ հարդա, ընդերի տաղը կարմեր, բարտեր հիսվեր, դամ մնան, հարուշտարի տամ ունենան, իրակեն ունենան այդպիսի առամ սարատներ, իրակեն ուրախանան մեզ երկյացը, շատ դոր շնատար է, ոլոր մեր հանսյալ Շատ ապրես, նորի պարճանը նյան բարձ վսապարենք, ես մեն մեզիր է լավն է, շատ լավն է, ես չէ լկայնի, իշկան համով կարսը խոսքեր, իրոք պավիճան, մեկ էր կեզ հարուր տարվա առողջ կյան ծանգանան, ես պսի կարսը վարգյաներով, շմարով պան դեր սրտի ջերմությունը նորապսակ զրկի փոխանցի, արին ծանգասի որվա մասնակիցների։ Իմ պապիկ ես մենց, պապիկ ես սանսա։ Չանչ թող է դրվե պամի ես ավելցնեի, նույնիք ձել, նույնիք ադաման ես կծանգարան, մենք հասնենք մեր ավանդական ճնասներն առաջարկելով։ Ուշացերի բարեկամներ, կրկին անգամ պետք է ասեմ, երեկո կվայելենք լիքը գավաթներով բարձր հնավանդության։ Ինչեր ուզեր գավաթները կրացնենք, ես գլխավոր սեղան կհրավիրեմ մեր նորապսակների ծնողների իրենց գավաթներով։ Ծնողներ ջան, գավաթներով միացեք ինձ, գալիս եք գլխավոր սեղան, համեցեք։ Սիրելի բարեկամներ, ծնողներն արդեն գլխավոր սեղան են եկել իրենց գավաթներով, դուք եք ձեր գավաթները լցրեք, մենք մարդավորենք։ Լիքը գավաթները բարձրացնեն ծնողներին, շնորհակալ խոսք ասեն այս կարևոր օրնակավորության ու նաև բարեկամության մասին խոսք պետք է ասենք, ծնողներ ջան, աշնան։ Այսօր իրոք ձեզ համար նպատակի իրականացման վարկյանները, ձեզ համար կարևոր աշխարհուսնակի վարկյանները, որ դու վայելում ես։ Այսօր երբ որ ծնողները արդեն նորացրեց ընտանիքի ենթարկվում, ծնողի համար մեծ նպատակ է, որ նաև կյանքում նրանք իրենց տեղը գտնեն։ Ձեր սրտի ուսածով մեր հայկական ավանդույթներով մի ոճախը թող ձևավորվի։ Ծնողներ ջան, աշխարհուսանք եք վայելում, պետք է ասեմ, որ աշխարհուսանքը ոչ թե միայն երկու ազգություններինն է, այլ մեր հայ ժողովրդինն է, մեր հայ ազգինն է, մեր հայկական օջախների կողքին ևս մեկ օջախ է ավելացել, բոլոր ուսանողներ թող լույս լինի։ Ծնողներ ջան, այսօր երկու ազգությունների միջև, Խաչատրյանների և Ալեքսանդրյանների միջև բարեկամություն է ձևավորվել, մեր գեղեցիկ զույգն է, մեր նորապսակ զույգն է, երկու ազգությունների միջև բարեկամության կամուրջի հանդիսանում։ Պետք է ասեմ, այդ կամուրջը թող ամուրջի մնա, բարեկամություն համերժը հաստատ լինի, նորացնել ընտանիքն էլ ամուր հիմքերի վրա լինի։ Ծնողներ ջան, արժանի եք գիրացի, արժանի եք հայտանքի և մեծանման, արժանի եք օրվա նման նպատակի իրականացումը Աստծո կամով վայելելու։ Իսկ դեր ձեր կենացը, ձեզ համար ամեն մի խաղաղացող արշավիստերի կենացը թող լինի։ Այսօր մեկ անգամ ես հանրադառնանք մեր հարսիկի հայրենին, ասելով թող հայրիկի հիշատակը վարդ մնա ճանաչողների սրտերով, հարազատների սրտերով, մայրիկին երկար տարիներ կյանք ցանկանանք, ասենք Աստծո մոտի տարբեր։ Մեզ քսի հարցեր հարկաները դարձեր օջախի ցանկաց լինի, երկրորդ ձիկ տարիների կյանք ունենաս, զավակների, հորների, ծորներ միասին, վայրես և թոմի հանավակ գործել ավարդին հասցնես։ Ծնամեջան արժանի եք իրոք կենացի, արժանի եք հարկանքի և մեծ արման, բարն ասելով պետք ասեմ, ծնողները մեզ համար կյանք է, ծնողները մեզ համար աշխարհ է,
ծնողները մեզ համար հարստություն են, ծնող բարնասերով պետք է ասենք, ծնողներ ջան, դուք մեզ համար սրբություն եք համարվում, ձեր համողուրդացը կենացը թող լինի, մենք ձեզ սիրում արգում են, ու երբեք չենք մոռանում, չմոռանաս այս գեղեցիկ խոսքերս ուզում եմ նվիրել ձեզ ու մեծ արեք բոլորիս ծնողներին, երբ կայլես ես աշխարհով, ու կնայես քայլքերին, չմոռանաս, որ դրանով պարտավոր ես ծնողներին, չմոռանաս, որ նրանք են ձեզ կյանքը նվիրել, չմոռանաս, որ նրանք են օրոցում քեզ օրոցել, առաջին քայլից սկսած, ձեռքը բռնել կողքիդ քայլը, առաջին բառից սկսած քո բարերին իմաստ կդեր, երբ կսիրես, չմոռանաս, որ մոր սիրոց ջինքը չկա, երբ կխոսես, չմոռանաս, որ հոր խոսքից ճիշտ խոսք չկա, ու թե քայլերը քեզ կտանեն, բարձունքներ այս աշխարհի, չմոռանաս, ծունգը ծալես ու խոնարհում ես ծնողներին, խոնարհվում ենք բոլորիս ծնողների առջև, եկեք մեր բարձրացավար ենք մեր ծնողների համար, մեր ծնողներն արժան են հարգանքի, մեր ծնողներն արժան են այս ծափառություններին և մեծ արժան։ Ծնողներ ջան, ես այսպիսի մի որոշում կայացնեմ օրվա մասնակիցներին և հավաքածուն եմ այսօր, մենք ժամանակը շատ տրամադրենք, բարելուն, քեֆանելուն, ուրախանալուն։ Եկեք գնաս հետևյալ թերմավարդին ասենք, բոլորս միասին վանկարկումներով երեք անգամ շնորհավոր բառը ասենք մեր ծնողների համար ծափահարություններով կենաս ավարտին հասնենք։ Կլինի այդպես, դե բոլորս միասին երեք անգամ ասում ենք շնորհավոր, գնացինք։ Շնորհակալ եմ այնչան բոլորիցդ, արմանջան ներով կլինես, կինչ է դրքը միանաս, եկեք մեր ծնողների խոսքը լսենք ծնողներ, իսկ նայում դեկ էին ժպիտքը, աշկերի փայլն է տեղը, ուրախություն եք վայելու, ուրախությունը պետք է բարձրացնենք, ավանդական կերպով դիմելով մեր տեսայի հայրիկի խոսափողը նրան պետք է փոխանցեմ ասեմ սկեսրար հայրիկ, աչքդ լույս, աշտորը բանով վայելես, ուրախություն տեր բարձրացնենք։ Ձեր կենացը, բոլորի ծնողների կենացը, երեխեքս քո բարի բախտ ունենան, ու ես կուզեմ, որ բոլորի տները միշտ շատ երեխաներ եղին, բոլոր դեր հասցնեք այս ամուսնությանը, ու բոլորը ուրախանան, շնորհակալություն ձեր։ Սկեսրորների շնակալ են դու լավագույն ուրինակ եդարկո խոսքով երիտասարդի զավագի սոր կարևոր է։ Մենք պարտական ենք, պարտանոր ենք վիրականչում մեկս խոսկ ասել մեզ այլ մեր ծնովների։ Ուսոր իշկան է ժամանակեն առաջ նրա։ Հեգեք սերևարեկաններ, ասենք մայրիկների խոսկը, ավանդույթի համացային տեսայի մայրիկին ասեմ սկեսուր մայրիկ աղաջկը լոյս, դարվասկը դիր, չվախ են աս, ուրախությունը դվարսվազայնի, հարսես տանը, դրոք է կալիկ հետևանցը, ես ամեն ճանջեր հոսկերի համար։ Իմ զկերին երեխաներից ծանգարտեմ առողջություն ամենակարևորը, բախտավոր երջանի կյանք, Աստված երեխեքի սպոր թողի միշտ։ Շնանգանայք մայրիկյան, որորն է մեզանից ամպատած լինի, շատ համեց սկեսուր է, մեջ պանել չէ դա։ Ամենած զուրում պաշտորը պաշին ասա մեր
հարցիկի մայրիկին ասեմ զոխանչ մայրիկ, աղաչկը թույս, նրվասկի հարցիկը չտնես, հրսապես ուրախությունը հարցրազայնի ծատերը, ոգևոր է զոխանչ մայրիկին նսենք նրա մարեմատարն Jesús.
Ջան, շատ բարևներ։ Բարոյները, բարո, բարո։